Իհարկե։ Կոնսեպտի հասցեին ավելի անկաշկանդ կլինեք, որովից է գնահատականներ տալու կամ որևիցե որակումներ տալու։ Ես որևից գնահատականներ չեմ տվել, ես պարզապես ինձ արդյունքն եմ արտահայտել։ Իսկ պաշտպանության մասին ես չեմ կարծում, որ կաշկանդված լինել կամ չլինելու վերաբերել է։ Պարոն Ազարյան, կարող եք ասել, որ ձեր նկատմամբ հետապնդում որևէ չի իրականացվել այս որոշումը։ Ոմանք մտածում է, որ հետապնդում է իրականացել, իմ անձնական կարծիքով ոչ։ Պարոն Ազարյան, սպասելի է ձեզ։ Ինձ համար ցանկացած որոշում Արցախյան դատական խորհրդի սպասել էր այն։ Ինչի մասին է խոսում այս որոշումը։ Հետևանք համարձում կերինելու ծերեկային ազդել է նաև դատավորների միջների աշխատելավոճի վրա։ Եվ գտնում եմ, որ եթե Արցախյան դատական խորհուրդը չմերժի այս միջնությունը դատական համագործակցի այլ հետևանքներ ունենա, բայց մասին ինչ կասեք։ Ես կարծիքը իմ կարծիքը ես ժողովրդ եկեք պայմանով ես միայն իմ կարծիքն եմ արտահայտելու։ Եթե ինձ համար ոչ բարենպաստ որոշում կայացնեմ, միգուցե ես կհամաձայնեմ ձեր խոսքերը։ Այս որոշումից հետո դատավորները ավելի անկաշկանդ կլինեն, Պարոն Ազարյան։ Ես չեմ կարող ասել, կաշկանդվածը միշտ կաշկանդված է, անկաշկանդը բնականաբար։ Դուք անկաշկանդ եք։ Մշտապես անկաշկանդ եմ։ Իսկ ինչի մասին է ձեզ խոսում այս որոշումը։ Ես որոշմանը ծանոթ չեմ, կներեք։ Ժողովուրդ, ես միայն եզրափակիչ մասն եմ, կնդրեցի որոշումը ինձ հասու չէ այս պահին, և ես կներեք, բայց հատուկ քննչական ծառայության պետք չեմ, որ առանց որոշմանը ծանոթ լինելու որևէ գնահատական տամ։ Պարոն Ազարյան, այս որոշումը կարող եք ասել կամ ենթադրել, որ ՊԴՀ-ն կախված չէ քաղաքական իշխանությունից և անկախ է գործում միասնական որոշումները կայացնում։ Ինչու՞ միայն այս որոշումը։ Դե չէ, նախորդ տեսան, որ այսօր էլի որոշումի եղավ այդ դատավորի վերաբերյալ կրկին որոշումը։ Ես տեղեր չեմ ճիշտ ասած, և ես կարծում եմ ինձ կարծիքը նախտայքով, որ դժվար է շնչը։ Կարծագույն դատական խորհուրդ է, կաշկանդված չէ իշխանության ներկայացուցիչների կողմից արտահայտված տրամադրությունները։ Պարոն Ազարյան, վերջին երկու շաբաթվա ընթացքում ասում եք, որ ես ընդհանրապես հատուկ քննչական ծառայության պետ նշանակելուց հետո չենք հանդիպել, և դրանց առաջի երեք պատահական ենք հանդիպել։ Դեկուս հեռախոսադան կունենալ։ Ոչ, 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 ոչ։ Այս որոշումի ենթակա չէ, որևէ ձեր բողոքարկման կար չոր ենթացակարկ։ Այո, կա։ Ինչպես։ Կա։ Որտեղ է բողոքարկման։ Ոչ, ոչ, հիմա եկեք Համանդրական դատա, համանդրական, եթե ոչ բարենպաստ որոշում կայացվեր, ես ես ավելի պարզ կբացատրեի, ես ամեն ընդեպես ասում։ Նախարարությունը ինչ-որ բան կարող է անել, իրենց համար է ոչ բարենպաստ որոշում կայացվել։ Նախարարի ներկայացուցիչը դարձել է դարձել ուղեկ։